Բարդուղիմեո Շաշիկյանը ծնվել է 1978 թվականին Ախալքալաքի շրջանի Աբուլ գյուղում։ Նկարել սիրել է Մանուկ Հասակից։ Սկզբնական շրջանում նկարել է մատիտներով։ Ինչքան ես ինձ հիշեմ, ես նկարում եմ, նկարով եմ զբաղվել։ Ինքնուսույց նկարիչ եմ, մասնագիտական որպես նկարիչ չունեմ կրթությունը։ Սիրել եմ արվեստը։ Ես նախքան մասնագիտական, ասենք, սիրողական զբաղվեի։ Սիրողականը գիտեք ինչպես էր, կսեին լավ գնակարես, սիրուն գնակարես, քուքային աղջիկ էր, տղայր նկարեիք, ես կուրախանա, իրենք կուրախանային, բայց մտածեցել չէ, լավ աշխատանքներս ես հավաքեմ, հավաքեիք աշխատանքներս, ու հետև անցա կադավի վրա աշխատանքի, անցարանը կադավի վրա աշխատանքի, արդեն կոբիտ ասած, ինչը, փոխհարաբերական իմաստով թեկուս, սիրարվա ես գործին վրա, ու արդեն համարյա միանգամից վերջացել յուղիկով մատիտով աշխատանքը։ Դե առաջի գործերս մեկը Քրիստոսի խաչելությունն է։ Աշխատեի, արդեն պրոֆեսիոնալ մագարտագյորանցա ունեցա որոշակի պատվերներ։ Առաջի պատվերս 2-3 տարի առաջ էր, լավ աշխատանք ունեմ, համացանցում գա, մինչև Անգլիա ես յուղով պատվերով նկար ունեմ ուղարկած, եմ հենց Լոնդոնում մեջ, կարելի ասել, որ ինձ համար հպարտություն է, որ Լոնդոնում մեջ չկա իմ աշխատանքս։ Իմ համար չկա կարևորությունը աշխատանքներս թանկ կվաճառվեն, էժան կվաճառվեն, վերջի 2 տարին համարյա ընդհանրապես չունեմ պատվեր, բայց աշխատում եմ, ինչու համար եմ աշխատում, որովհետև ես գիտակցում եմ, չէ, եթե այսօր իմ աշխատանքը չի վաճառվում, ուրեմն կապ չունի Վան Գոգը իր ողջ կյանքի ընթացքում, վաճառել ընդամենը 2 աշխատանք։ Եթե Վան Գոգը հուսահատ վերյաստաբեր ու չաշխարեր չնկարեր, մենք այսօր չենք ունենա Վան Գոգ։ Ու հերահար է իմ երազանքը, ինչ իմանաս, տա աստված կարող է ընթացքում, թեկուզ ինձանից հետո ես մի Վան Գոգը ես մնամ, ոչ թե դառնամ, այլ մնամ, որովհետև մեռած այն զինվորը, ով չի ուզում դառնալ գեներալ։ Ոգեշնչման աղբյուր են հանդիսացել համաշխարհային արվեստի այնպիսի հսկաներ, ինչպիսիք են Լեոնարդո դա Վինչին, Կարավաջոն, Վան Գոգը եւ այլն։ Իմ համար հիմնական ոգեշնչողը հենց առաջին Լեոնարդո դա Վինչին է։ Իմ ուսումնասիրության արդյունքն է, ինձ ոչ ոք չի բացատրել, ոչ ոք չի ասել, որ գիտեք Լեոնարդո դա Վինչին ով է, կամ Մոնալիզան ինչ աշխատանք է, ով է, ում է նկարել, մինչև վերջերս ես գիտեի, թե Մոնալիզան ուղղակի սրբապատկեր էր, մայրիկ մայր աստվածածիներ ու վերջ, բայց ոչ, արվեստը լայն հասկացողություն է, հետո ինձ ոգեշնչել է հենց ինքը Միքելանջելո Կարավաջոն, իր աշխատանքները, այսինքն ինչպես է ոգեշնչել, նա նկարում էր ստվերից լույս, իսկ հետո արդեն Միքել Լեոնարդո դա Վինչի դարաշրջանում արդեն լույս ստվերը առանձնացան, արդեն նորովի, չէ, արդեն վերածնունդ հենց դրանով էր պայմանավորված, որ հին տասական արվեստի նորովի մոտեցում, նորովի պատկերացում, հենց ուսումնասիրելով, իհարկե համացանցի միջոցով ուսումնասիրելով նրանց աշխատանքները, նրանց գործերը, իմ համար շատ հոգեհարազատ էին հենց Կարավաջոյի աշխատանքը, Լեոնարդո դա Վինչի աշխատանքը, ինչու՞ չէ Ռաֆայելի եւ այլոց։ Ինչպես է նա իրեն զգում որպես ջավախքի որդի, ինչ ներգործություն են ունեցել ջավախքյան եւ հատկապես Աբուլի բնաշխարը նրա ստեղծագործական կյանքում։ Ջավախքի նշանակությունը արվեստում շատ մեծ է, ու ջավախքի դերը ոչ թե արվեստում, ընդհանուր ջավախքի դերը, թե ընդհանուր մասշտաբով, թե հենց Վրաստանի մագարտակով շատ մեծ է։ Ես մեկ փոքրի խաղորդաշար ունեի համացանցով, ուզում էի տարածել, հայը ջավախքի գորիզն է, ու դա իրական է, ջավախքի մեջ հիմնականը հենց հայն է, հայի գույնն է, եթե դու հայ ես, եթե դու արվեստի մեջ խորացած ես, պատրաստվեցեք ջավախքով մեկ, ուրիշ տեղ չէ, ջավախքով մեկ, հիմնական արվեստով զբաղվողը հենց ինքը հայն է, ինչու համար, որովհետև մեր արյան մեջ է, որ հացի քարից հաց քամենք, որ ստեղծենք, ոչ թե հեշտ գործը մոտենանք, այլ դժվարությունը, դժվարության միջոցով հասնենք սրան։ Ես նախկինում իմ երիտասարդ տարիներին ուղղակի չէի պատկերացնում, ոչ էլ ինձ պետք էր, որ ես ինչ-որ ժամանակ ինձ զգայի որպես նկարիչ կամ որպես բանաստեղծ, բայց չէ, ամեն ինչ ինչի հետ է գալիս, հասակի հետ, տարիների հետ է գալիս,
Տարիները, եթե դու գիտակցում ես քո աշխատանքը, քո աշխատանքի իմաստը, քո աշխատանքի ապագան, եթե դու պատկերացնում ես, ուրեմն քո աշխատանքը կունենա շարունակականություն, իսկ եթե ոչ, ուրեմն թե որպես ջավախցիր, թե որպես բանաստեղ, ինչով որ զբաղվես, ուղղակի կորած մեռած անձնավորություն ես։ Ունեմ զարմանք ու զայրացողություն, զարմանում եմ, թե ինչպես կարելի է ապրելով հենց աբուլում, չդառնալ նկարիչ, չդառնալ բանաստեղծ։ Եթե ես դուրս եմ գալիս փողոց, շատ քիչ եմ շեվում մարդկանց հետ, ինչու համար, որովհետև չեմ ասում, որ ես իրենցից լավ եմ, չէ, ես էլ աստծո, նման բան չկա։ Ուղղակի հոգեհարազատ հենց բառը որ կա, չէ, քեզ հոգեհարազատ, քո գաղափարին, քո մտածողության դեր անձնավորություն, եթե չես կրնում, ուրեմն պետք է պարփակվես, դրվես քո արվեստին, քո նկարչությանը, քո ամեն ինչին։ Բացի գեղանկարչությունից, իրեն փորձել է մշակույթի այլ բնագավառներում։ Առաջինը, ինչ որ ես սիրեի, շատ կարճ տևեց, թատրոնին մեջ եմ եղել, Քսպոյանին, երկու տեղ խաղացել եմ, ընդեղ մեկը Փիլոյանի դերն եմ տարել, Տաքսի Տաքսի պիեսին մեջ, խաղացել եմ Վաճառվում է կլարնետ Իշխանի դերն եմ տարել։ Բանաստեղծությունների առաջին ժողովածուն լույս է տեսել Սագար Վարմա ծածկանունով 2019 թվականին Աբուլ գյուղից բարերար Մալխաս Սեդրակի Երիցյանի հովանավորությամբ։ Բանաստեղծ եմ ես, ունեմ տպագրած մեկ գիրք, իմ ստեղծագործությունների ժողովածուն ընտրանիկ, ի շնորհիվ Լուսահոգի Մալխաս Սեդրակի Երիցյանը կոչվում, մեր գյուղի իքերից է, հովանավորեց, մարդը համացանցի միջոցով տեսավ, ընդունեց, այստեղ է հորովելը ծնվել։ Ջավախքի թագ ու հպարտություն, իմսե գաբուլի ստորոդին, լուր գրվում է մի հին պատմություն, որը գուցե խորթ է լսողին։ Բայց ինձ համար միշտ հարազատ աղբյուրի ագունք է դարձել Սարիլանջին հանդ ու դաշտ, ուր իմ բաբն է լուր տնկացել։ Այստեղ է նա եզնիր լծել, խոպն այստեղ է կպել քարին, այստեղ է հորովել է ծնվել ու բացվել է վարդը թփին։ Տես, խաչքարն այս մամրաբատ, սա էլ է բաբս քանդակել, այստեղ աղոթել առաստված, այս քարին է հանգիստ արել, մոռացել այս ձեր կաղնին, թե ոնց է բաբս իրեն դնգել, չի հիշում անգամ արծիվը ձեր, թե ոնց է բաբս իրեն փրկել, բայց աբուլը սեկ չի մոռացել, բաբիս երգը սուրբ երթը իր, նրա հետքն եմ այսօր գտել ժայրաքերձի արահետին։